Մշակույթի նախարարի պաշտոնը 10 տարի զբաղեցրած Հասմիկ Պողոսյանը նրա ընտանիքի անդամները սեպտեմբերի 19-ին հրավիրվել են Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերը վարչություն։ Նրանց պատկանող գույքերի վերաբերյալ կազմվել են ամփոփագրեր։ Նշենք, որ Հասմիկ Պողոսյանը պաշտոնավարել է 2006-ից 2016 թվականներին։ Նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել իր պաշտոնավարման օրոք կատարված խարդախության առաջությամբ։ Շնգավիթի բաժնում պարեկները քաղաքացու են խոշտանգել, այս մասին իր Facebook-յան էջում գրել է Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսյանը։ Ոստիկանությունը պարզաբանում է տարածել, նշել, թե օգոստոսի 31-ին ժամը 1:40-ին Երևանի պարեկները Թամանցիների փողոցում սպանության սպառնալիքի հիմքով ձերբակալել և բաժին են տեղափոխել Հրազդան քաղաքի բնակիչ 45-ամյա մի տղամարդու, որը նշված վայրում ծագած վիճաբանության ժամանակ իր մոտ եղած դանակով սպառնացել էր մի կնոջ։ Պարեկները ձերբակալվածին տեղափոխել են ոստիկանության Շնգավիթի բաժին։ Բաժնի մուտքի մոտ տղամարդը հարվածել է ոստիկանին և իր մոտ եղած դանակը նետել գետնին։ Ոստիկանության բաժնում տղամարդը դրսևորել է ագրեսիվ վարքագիծ, միջանցքում կոտրել ապակիներ, վնասել ձեռքը։ Տղամարդուն բուժօգնություն ցույց տալու համար կանչվել է շտապօգնություն։ Դանակը հայտնաբերվել և արգրավվել է։ Քննիչի որոշմամբ տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Արցախում կալանավորել են 40 և 42 տարեկան երկու տղամարդկանց, որոնք օրերս մտել էին նախագահական նստավայր և կրակոցներ արձակել։ Արցախի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է քննիչի միջնորդությունը, նախաքննությունը շարունակվում է։ Իրավապահ մարմինները բացահայտել են, որ երեխայի նկատմամբ դաժան վերաբերմունք դրսևորած Աննա Արևշատյանն իր երեխայի խոշտանգումը նկարել ու տեսանյութը ուղարկել է իր ամուսնու Թաթուլ Մադաթյանի հետ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի նույն խնդրում պատիժը կրող մի տղամարդու։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Աննա Արևշատյանը կապի մեջ է եղել այդ դատապարտյալի հետ, որն էլ նրան շահագրգռել է երեխայի հետ այդպես վարվել, նկարել և ուղարկել իրեն։ 3 ժամը 16:50-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Աղայան փողոցում գտնվող Սոքո սրահի մոտ կրակոցներ են հնչել։ Ոստիկաններն ու քնիչները դեպքի վայրում հայտնաբերել են տարբեր տեսակի հրազեններից կրակված 9 պարկուճ։ Վիրավոր մեկ քաղաքացու տեղափոխել են հիվանդանոց, իրավապահները պարզում են վիրավորի ինքնությունը։ Օգոստոսի 29-ին ոստիկանության Արարատի բաժնում հաղորդում է տվել Լուսարատ գյուղի մի բնակչուհի։ Նա հայտնել է, որ օրեր առաջ 12-ամյա դստեր ծննդյան արարողության ժամանակ հյուրերից մեկը ննջասենյակում դրված պայուսակից գողացել է ոսկյա 3 զարդ, պատճառելով մոտ 160 000 դրամի վնաս։ Անցանք կատարած լինելու կասկածանքով ձերբակալվել է Աշար գյուղի բնակիչ 28-ամյա Միկին։ Պարզվել է, որ նա օգտվել է տանտերերի զբաղված լինելու հանգամանքից և գողացել ոսկյա զարդերը, որոնք օգոստոսի 22-ին պատճառել է Արարատ քաղաքի ոսկու խանութների ից մեկում 126 000 դրամով։ Օգոստոսի 31-ին ժամը 18:15-ին 21-ամյա մի առաքիչ ոստիկանության կենտրոնական բաժնում տվել է հաղորդում, որ Նալբանդյան փողոցում անհայտ անձը առաքման դիմաց վճարել է հուշանվեր 50 000-անոցով, որի դիմաց ստացել է 40 000-ի մանրադրամ։ Կորյունի փողոցի բնակիչ 16-ամյա պատանին ժամը 22-ին հայտնաբերվել է Աբովյան փողոցում, ձերբակալվել և ներկայացվել է բաժին։ Կազմված փաստաթղթերը փոխանցվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ 3 ժամը 23:23-ին տեղեկություն է ստացվել, որ Երևանի Ծարավ աղբյուր փողոցի շենքերից մեկի բնակիչը ցանկանում է ինքնասպանություն գործել ցած նետվելով բնակարանի պատուհանից։ Փրկարարները կանխել են 17-ամյա քաղաքացու ինքնասպանության փորձը։ Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեկության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և Ներքին գործերի նախարարության ոստիկանության Պարեկային ծառայության աշխատակիցները համատեղ Երևան, Գյումրի և Վանաձոր քաղաքներում իրականացել են հսկողական աշխատանքներ։ Արդյունքում բացահայտվել են առանց մաքսային մարմնի գրավոր թույլտվության մաքսային հսկողության ներքո գտնվող տրանսպորտային միջոցն այլ անձին հանձնելու մի շարք դեպքեր։ Այսպես 2023 թվականի օգոստոսի 1-ից 19-ին ընկած ժամանակահատվածում ստուգվել է 130-ից ավելի Հայաստանի Հանրապետություն ներմուծված հիմնականում վրացական պետհամայնիշերով տրանսպորտային միջոց։ Ավտոմեքենաներից 16-ը հանձնված է եղել այլ անձի։ Ընդ որում մի քանի մեքենաների դեպքում տրված են եղել նոտարական վավերացմամբ լիազորագրեր։ Նշված տրանսպորտային միջոցները տեղափոխվել են Ներքին գործերի նախարարության ոստիկանության հատուկ պահպանման տարածք, այնուհետև մեկ մաքսային հսկողության գոտի։ Իրավախախտումների վերաբերյալ կազմվել են մաքսային կանոնների խախտման արձանագրություններ, մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 308-րդ հոդվածի հատկանիշներով։ Նյութերը փոխանցվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն։
Պետական եկամուտների կոմիտեն ևս մեկ անգամ հիշեցնում է, որ ԵԱՏՄ-ը մաքսային օրենսգրքի 264-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն ժամանակավոր ներմուծված անձնական օգտագործման տրանսպորտային միջոցները միության մաքսային տարածքում պետք է գտնվեն հայտարարտուի փաստացի տիրապետման և օգտագործման տակ, եթե այլ բան սահմանված չէ սույն հոդվածով։ Ժամանակավոր ներմուծված անձնական օգտագործման տրանսպորտային միջոցները կարող են հայտարարտուի կողմից փոխանցվել այն անձին, որին սեփականության իրավունքով պատկանում է տրանսպորտային միջոցը։ Ինչպես նաև առանց մաքսային մարմնի թույլտվության և առանց մաքսային հայտարարելի թույլատրվում է անդամ պետության ֆիզիկական անձի կողմից ժամանակավոր ներմուծված անձնական օգտագործման տրանսպորտային միջոցը փոխանցել նրա ծնողներին, երեխաներին, ամուսնուն կամ կնոջը։ Նշված առարկների խախտումը, այդ թվում նոտարական լիազորագրերի հիման վրա մեքենաների հանձնումը նախատեսում է վարչական պատասխանատվություն մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 308-րդ հոդվածի համաձայն, մաքսային արժեքի 20%-ի չափով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալները ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզներն իրացրին օգոստոսի 16-ին։ Մայրաքաղաքի Մամիկոնյանց փողոցում ապօրինի թմրանյութ պայելու և իրացնելու կասկածանքով նրանք ձերբակալել և բաժին են տեղափոխել 31-ամյա մի տղամարդու։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է 8 փաթեթ, ընդհանուր շուշ 12 գրամ մարիխուանայով։ Օգոստոսի 19-ին տղամարդու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանությունը մշտապես իրականացնում է բնապահպանական ոլորտի հանցագործությունները կանխելուն, խափանելուն և բացահայտելուն ուղղված միջոցառումները։ Հերթական արդյունքն արձանագրվեց ոստիկանության Տավուշի բաժնում։ Սեպտեմբերի լույս 1-ի գիշերը բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով Ծաղկավանի անտարպետության տարածքում հայտնաբերել են շուրջ 3 խորանարդ մետր փայտանյութով բարձված բեռնատար։ Ըստ 35-ամյա վարորդի, փայտանյութն իրենն է։ Իրավապահները պարզել են, որ վարորդն ու ևս 3 երիտասարդ անտարպետության տարածքում հատել են տարբեր տեսակի կանգուն ծառեր, բոլորն էլ ձերբակալվել են և կազմված փաստաթղթերով հանդերձ ներկայացվել Բերդի քնչական բաժին, հանգամանքները նախաքնությամբ պարզվում են։ Հուլիսի 21-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում տված տղամարդը հայտնել էր, որ դրան փականը կոտրել մտել են իր բնակարան։ Մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ գողացել են ոսկյա և արծաթյա զարդեր, իսկ ձեռնարկած գործողություններն արագ արդյունքի չհանգեցրին։ Արաբկիրի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներն արդյունք տվին 2 ամիս անց։ Պարզվեց, որ հիշյալ գողությունը կատարել են 42 և 39 տարեկան տղամարդիկ։ Օգոստոսի 26-ից հերեկը նրանք հայտնաբերվեցին Վաղարշան փողոցում ձերբակալ վեցին և BMW մակնիշի մեքենայով հանդերձ ներկայացվեցին բաժին։ Ձերբակալման պահին 42-ամյա տղամարդը դրամապանակին նմանվող առարկա էր նետել փողոցի աջ կողմում գտնվող արտադրական տարածքի պարսպից այն կողմ, իսկ բաժնում նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ։ Քրեական վարույթի շրջանակներում կատարված դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց տղամարդու նետած իրը, որի մեջ կային 18 բանալի, բանալու նմանվող երկաթյա 2 առարկա, երկաթյա 3 գործիք և 1 խարտոց։ Կասկածյալներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Օգոստոսի 27-ին ժամը 9:25-ին ոստիկանությունն ահազանգած քաղաքացին հայտնել էր, որ րոպեներ առաջ Մայրաքաղաքի Քաջազնունու փողոցում անայտ անձը գազ է փչել 72-ամյա մորաքրոջ աչքերին, գցել գետնին և հափշտակել նրա հեռախոսն ու պայուսակը, որի մեջ եղել են $300 և 520,000 դրամի ադամանդե քար։ Կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը, ոստիկանության Երևան քաղաքի վարչության ղեկավարներն ու քննիչը քիչ անց դեպքի վայրում էին։ Փաստի արդիվ ավազակության հատկանիշներով նախաձեռնվեց քրեական վարույթ։ Քրեական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների, նաև կենտրոնական բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների շնորհիվ հանցագործությունը բացահայտվեց թարմ հետքերով։ Պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել է Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի 30-ամյա մի բնակիչ, ով դեպքի վայրը ժամանել իր ազգականներից մեկին պատկանող Opel մակնիշի ավտոմեքենայով, որը վարել է նրա հայրը։ Հանցագործությունն ավարտին հասցնելուց հետո տղամարդը նույն մեքենայով հեռացել էր դեպքի վայրից։ Օգոստոսի 29-ին ավազակություն կատարելու հիմնավոր կասկածանքով 30-ամյա տղամարդը և նրա հայրը ձերբակալվեցին և տեղափոխվեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Տղամարդի և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության եւ Մեծամորի բաժնի քրեական հետախույզները համատեղ միջոցառման արդյունքում բացահայտել են ապոյնի թմրաշրջանառության դեպք։ Օպերատիվ տվյալներն իրացնելիս օգոստոսի 28-ի կեսօրին Արմավիր քաղաքի Շաումյան փողոցում իրավապահները ձերբակալել եւ Մեծամորի բաժին են տեղափոխել արմավիրցի 60-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոտ 19 գրամ դեղնականաչավուն զանգվածով փաթեթ։ Նա հայտնել է, որ զանգվածը կանեպից պատրաստած թմրանյութ է անձնական օգտագործման համար։ Ոստիկանները Սակայն սրանով չեն սահմանափակվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկած հետագա միջոցառումների արդյունքում պարզվել է, որ թմրանյութը օգոստոսի սկզբին ձեռք է բերել Մայիսյան գյուղի բնակիչ իր հասակակից ծանոթից։ Դատարանի որոշման հիման վրա օգոստոսի 29-ին Մայիսյան գյուղի 60-ամյա տղամարդու տանը Բաքու և Օժանդակ շինություններում իրականացվել է խուզարկություն։ Շամբունում հայտնաբերվել է 3 կիլոգրամանոց ապակյա 2 տարա, ամբողջովին լցված դեղնականաչավուն մարացած զանգվածով։ Նույն տեղում հայտնաբերվել են նաև նույն զանգվածով ապակյա եւ ալյումինե տարաներ։ Գոմում խոտի հակի տակ հայտնաբերվել է նույն զանգվածով փայտե արկղ, իսկ մառանի դրան հետնամասում թղթե փաթեթ։ Այս մեկը լցված էր խառնուրդով, զանգվածում կային նաև կանեպի սերմի նման ոխատիկներ։ Կասկածելի զանգված է հայտնաբերվել նաև բակի սառնարանի վրա, իսկ լոգարանում դրված աշակերտական պայուսակի գրպանիկում ածխացած հետքերով կաթուցիչ։ Տնամերձ հողամասում կար կանեփանման խնամված 24 բույս, որոնցից մեկը ծաղկամանում։ Ընդհանուր առմամբ խուզարկությամբ հայտնաբերվել է մոտ 8 կիլոգրամ կանեփանման չորացած զանգված։ Տանտերը հայտնել է, որ կանեփին ինքն է ցանել ու աճեցրել, իսկ զանգվածները կանեփից պատրաստված թմրանյութ են։ Նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Մեծամորի բաժին։ Իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանել է, որ օրեր առաջ 20,000 դրամով թմրանյութ է իրացրել իր հասակակից ծանոթին, ու դա միակ դեպքը չէ։ Նշանակվել է փորձաքննություն, տղամարդը ձերբակալվել է, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական օպերատիվ տվյալն իրացրին, համագործակցելով ոստիկանության Նայդի բաժնի ծառայողների եւ Կոտայքի պարեկների հետ։ Օգոստոսի 21-ին ժամը 18:10-ին իրավապահները Նորհաճն գետամեջ Խաչմերուկում հայտնաբերել ձերբակալել եւ Ford Magnus-ի մեքենայով հանդերձ ոստիկանության Նայդի բաժին են տեղափոխել 33 եւ 35 տարեկան երկու տղամարդու։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայով փաթեթ եւ լիրիկա Սակի դեղահաբեր։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում իրավապահները պարզել են, որ տղամարդկանց հոգեմետ հաբերն իրացրել է Նորհաճնի դեղատներից մեկի տնօրենը։ 55-ամյա տնօրենն օգոստոսի 23-ին հայտնաբերվել եւ ձերբակալվել է։ Բաժնում խուզարկությամբ հայտնաբերվել է 20-ից ավելի լիրիկա տեսակի դեղահաբ։ Հաջորդ օրը նրա բնակարանի եւ դեղատան խուզարկությամբ հայտնաբերվել է եւս 250 հոգեմետ տարատեսակ դեղահաբեր։ Նրա նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 54 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 15 պատահար, 20 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։